Լոս Անջելեսում ուժգին փոթորկային քամու հետևանքով լուրջ ավտովթար է տեղի ունեցել։ Քամին A5 ավտոճանապարհի վրա շրջել է ընթացքի մեջ գտնվող բեռնատար ավտոմեքենան։ Նախնական տեղեկություններով վարորդը վնասվածքներ է ստացել։ Ականատեսների խոսքով քամին այնքան ուժեղ է եղել, որ բեռնատարը բառացիորեն շեղվել ու շրջվել է ճանապարհին։ Միջադեպի պատճառով ճանապարհի այդ հատվածը մի քանի ժամով փակվել է, իսկ հարավային ուղղությամբ խոշոր խցանում է առաջացել։ Քաղաքի իշխանությունները նախօրոք զգուշացրել էին սպասվող փոթորկային քամիների մասին։ Զգուշացումը շարունակվում է եւ բնակիչներին խորհուրդ է տրվում ուշադիր եւ զգոն լինել։ Իսկ այժմ այն մասին, թե ինչ ենք պատմելու վայրկյաններ անց։ Թրամփը պատրաստվում է ուժգին հարված հասցնել Իրանին։ Նոր մանրամասներ այսի աշխատակցի կողմից կատարված սպանության վերաբերյալ։ Մոսկվան դեմ է Թրամփի կայացրած որոշմանը, ըստ նրա դա սրում է խաղաղության իրավիճակը, ԱՄՆ Սենատը նույնպես դուրս է եկել Թրամփի դեմ։ Կալիֆոռնիա նահանգը պայմանները չկատարելու պատճառով զրկվել է $160 միլիոն ֆինանսավորումից, ավելի մանրամասն կիմանաք քիչ անց։ Հարկային վճարումների համար այսուհետ հրաժարվեք թղթային տարբերակներից։ Նոր մեթոդների մասին որոշումը արդեն ուժի մեջ է։ Ինչպես նաև կխոսենք Չինաստանից գործող հաքերների ԱՄՆ ներկայացուցիչների պալատի վրա գործած հարձակման մասին։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատը Օբամաքեյերի վերաբերյալ ընդունել է նոր օրինագիծ։ Բարև ձեզ, դուք միացել եք Glendale News-ին։ Ես Լենա Կարապետյանն եմ եւ ինչպես միշտ ձեզ կներկայացնեմ Ամերիկայում տեղի ունեցող ամենակննարկվող ու կարևոր թեմաների մասին։ Եթե ցանկանում եք աջակցել մեզ, ապա պարզապես բաժանորդագրվեք մեր ալիքին, չմոռանաք մեկնաբանություններում գրել, թե որտեղից եք հետևում մեզ եւ լայքել տեսանյութը։ Մի խոսքով, ձեր աջակցությունը ինչպես միշտ ողջևորում եւ ուժ է տալիս։ Այնպես որ եղեք ակտիվ, իսկ ես անցնեմ այսօրվա թեմաներին։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ եթե Իրանի իշխանությունները սկսեն սպանել խաղաղ ցուցարարներին, ապա ԱՄՆ-ն պատրաստ է հարվածել Իրանին։ Նրա խոսքով Վաշինգտոնը ուշադիր հետևում է Իրանում զարգացող իրադարձություններին։ Թրամփը նաև իր աջակցությունն է հայտնել իրանցի ցուցարարներին, ընդգծելով, որ ազատությունը պետք է պաշտպանել եւ արժևորել։ Միևնույն ժամանակ Իրանի մայրաքաղաք Թեհրանում այսօր շարունակվում են կրակոցները։ Ցուցարարները բախվում են ոստիկանության հետ, տարբեր քաղաքներում այրվում են մեքենաներ եւ պետական շենքեր։ Իրավապահ ուժերը հրազեն կիրառելով փորձում են ցրել ցույցերը։ Քրդական իրավապաշտպան կազմակերպությունների տվյալներով բողոքի ցույցերի առաջին 10 օրերի ընթացքում երկրի արևմտյան շրջաներում զոհվել է առնվազն 27 մարդ, ավելի քան 1500-ը ձերբակալվել են։ Երկրում ամբողջությամբ անջատված է ինտերնետ։ Բողոքի ցույցերը շարունակվում են արդեն 12 օր։ Դրանք սկսվել են ազգային արժույթի իրանական ռեալի կտրուկ արժեզրկումից հետո։ Դոնալդ Թրամփը սկզբունքորեն աջակցել է մի օրինագծի, որը կարող է ԱՄՆ-ին թույլ տալ մինչև 500% մաքսատուրքեր սահմանել այն երկրների ապրանքների վրա, որոնք շարունակում են Ռուսաստանից նավթ, գազ կամ ուրան գնել։ Օրինագիծը ներկայացրել են հանրապետական սենատորները։ Դրա նպատակը ոչ թե ուղղակիորեն Ռուսաստանին հարվածելն է, այլ նրա առևտրային գործընկերների վրա ճնշում գործադրելը։ Օրինագծի ընդունման դեպքում նախագահը կստանա լիազորություն խիստ մաքսատուրքեր կիրառելու, օրինակ Չինաստանից, Հնդկաստանից կամ Բրազիլիայից ներմուծվող ապրանքների նկատմամբ, եթե այդ երկրները շարունակեն ռուսական նավթի կամ գազի գնումները։ Թրամփը այս նախաձեռնությանը կանաչ լույս է տվել, սակայն փաստաթուղթը դեռ օրենքի ուժ չունի եւ պետք է անցնի Սենատի քվեարկությունը։ Երեկվա թողարկման ընթացքում արդեն հայտնել էինք Մինեապոլիսում այսի գործակալի կողմից մահվան ելքով կրակոցի մասին։ Այսօր թեման ստացել է քաղաքական շարունակություն։ Ներքին անվտանգության նախարար Քրիստի Նոեմը հայտնվել է իմպիչմենթի սպառնալիքի առաջ։ Դեմոկրատ կոնգրեսական Ռոբին Քելին հայտարարել է, որ պատրաստվում է կոնգրես ներկայացնել նախարարի իմպիչմենթի հարցը, նրան մեղադրելով այսի գործողությունների նկատմամբ վերահսկողության բացակայության մեջ։ Նրա խոսքով գերատեսչությունը դարձել է անկառավարելի ուժ, որը խախտում է սահմանադրությունը։ Ներքին անվտանգության նախարարությունը պնդում է, որ գործակալը գործել է ինքնապաշտպանության նպատակով եւ միջադեպը որակում է որպես ներքին ահաբեկչության փորձ։ Սակայն տարածված տեսանյութերն ու տեղական իշխանությունների հայտարարությունները կասկածի տակ են այդ վարկածը։ Մինեապոլիսի քաղաքապետը եւ նահանգապետը նշել են, որ դեպքը հնարավոր էր կանխել։
Թեպետ մի քանի դեմոկրատներ աջակցում են նախաձեռնությանը, սակայն կոնգրեսում հանրապետականների գերակայության պատճառով դրա ընդունման հավանականությունը ցածր է։ Միջադեպը նահանգում առաջացրել է բողոքի ալիք եւ իշխանությունները չեն բացառել ազգային գվարդիայի ներգրավումը։ Մոսկվան հայտարարել է, որ Դոնալդ Թրամփի առաջարկած ծրագիրը չի հանգեցնում խաղաղության։ Կրեմլի արձագանքը հնչել է Վլադիմիր Զելենսկու Փարիզում ԵՄ առաջնորդների եւ ԱՄՆ ներկայացուցիչների հետ անցկացրած բանակցություններից մեկ օր անց։ Այդ հանդիպման ընթացքում ստորագրվել է հռչակագիր, որը վերաբերում է Ուկրաինայի հետպատերազմական աջակցությանը եւ անվտանգության երաշխիքներին։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունում ընդգծել են, որ Ուկրաինայի տարածքում օտարերկրյա զորքերի ներկայությունը կխթանի Կիևին ՆԱՏՕ-ի հետ հետագա մերձեցումը։ Թեև Թրամփը պաշտոնապես առաջարկում է ամրագրել Ուկրաինայի չեզոք կարգավիճակը, ռուսական կողմը դա բավարար պայման չի համարում։ Բացի այդ, դիտորդների մեծ մասին ակնհայտ էր, որ նույնիսկ առանց Փարիզում ստորագրված հռչակագրի Վլադիմիր Պուտինը կմերժի Թրամփի խաղաղության նախաձեռնությունը։ Վերջին ամիսների հռետորաբանությունը վկայում է, որ Մոսկվան պատրաստ չէ ավարտել պատերազմը։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ցանկանում է սահմանափակել մեծ ընկերություններին, որոնք մեծ քանակով տներ ու բնակարաններ են գնում։ Նրա նպատակն է կանգնեցնել բնակարանների գների արագ աճը եւ հնարավորություն տալ սովորական մարդկանց տուն գնելու։ Վերջին տարիներին կորպորացիաները զանգվածաբար գնում էին բնակելի տներ, հետո դրանք վարձով տալիս։ Դրա պատճառով շուկայում տների քանակը նվազում է, իսկ գները բարձրանում։ Թրամփի խոսքով սա նաև նպաստել է կյանքի թանկացմանը։ Նախագահը կարծում է, որ նոր սահմանափակումները կօգնեն, որպեսզի տները կրկին հասանելի դառնան քաղաքացիների համար, սակայն այս որոշումը դեռ ուժի մեջ չի մտել, այն պետք է հաստատի կոնգրեսը։ Վենեսուելայի հարցով նույնպես թարմացումներ կան։ Թրամփը հայտարարել է, որ ԱՄՆ-ն կարող է Վենեսուելայի նկատմամբ վերահսկողությունը պահպանել 1 տարուց էլ ավել։ The New York Times-ին տված հարցազրույցում նա ասել է, որ կոնկրետ ժամկետ չի նշում եւ ամեն ինչ կախված է իրավիճակից։ Լրագրողների հարցին արդյոք խոսքը 3, 6 կամ 12 ամսվա մասին է, Թրամփը պատասխանել է. «Կասեի շատ ավելի երկար»։ Նախագահի խոսքով օգտագործելով երկրի նավթային ռեսուրսները ԱՄՆ-ն կարող է արագ կարգի բերել երկրի տնտեսությունը։ Նրա խոսքով ամերիկյան կողմը կվաճառի նավթը, կնվազեցնի համաշխարհային գները եւ Վենեսուելային անհրաժեշտ ֆինանսական միջոցներ կտրամադրի։ ԱՄՆ Սենատը Դոնալդ Թրամփի իրավասությունները սահմանափակելու համար սկսել է քայլեր ձեռնարկել։ Խոսքը Վենեսուելայի դեմ առանց կոնգրեսի համաձայնության ռազմական գործողությունները շարունակելու մասին է։ Սենատում ընթացակարգային քվեարկության ընթացքում բանաձևը ստացել է 52 կողմ եւ 47 դեմ ձայն։ Այն աջակցել են բոլոր դեմոկրատ սենատորները եւ 5 հանրապետականներ։ Բանաձևի նպատակն այն է, որ նախագահը Վենեսուելայի դեմ ցանկացած նոր ռազմական գործողություն սկսելու համար նախապես կոնգրեսից թույլտվություն ստանա։ Նախաձեռնության հեղինակ սենատոր Թիմ Քեյնը հայտարարել է, որ վտանգ կա, որ ԱՄՆ-ն կարող է ներքաշվել երկարատև ռազմական ներկայության կամ նույնիսկ փաստացի օկուպացիայի մեջ։ Նշեմ, որ Նիկոլաս Մադուրոյի եւ նրա կնոջ ձերբակալությունը կոնգրեսում լուրջ մտահոգություններ է առաջացրել։ Նախագահական ռազմական լիազորությունները սահմանափակելու հարցով հաջորդ շաբաթ Սենատը նախատեսում է շարունակել քննարկումները, անցկացնելով նոր քվեարկություն։ Վերջերս շատ ենք անդրադառնում Գրենլանդիայի թեմային, այսօր եւս թարմացումներ կան։ Դանիայի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ եթե ԱՄՆ-ն ռազմական ուժով փորձի մտնել Գրենլանդիա, դանիական զինված ուժերը իրավունք կունենան առանց վերադասից թույլտվություն ստանալու անմիջապես կրակ բացել։ Կոպենհագենը հաստատել է, որ դեռ 1952 թվականին ընդունված ռազմական հրահանգը շարունակում է գործել։ Ըստ այդ կանոնի, եթե դանիական զորքերը ենթարկվում են հարձակման, նրանք պարտավոր են անմիջապես պատասխանել ուժով, նույնիսկ այն դեպքում, եթե պաշտոնապես պատերազմ չի հայտարարվել կամ հրամանատարությունը դեռ տեղյակ չէ իրավիճակից։ Միևնույն ժամանակ Սպիտակ տունը նախկինում նշել էր, որ ԱՄՆ-ն նախընտրում է Գրենլանդիան ձեռք բերել բանակցությունների միջոցով, ոչ թե ռազմական ճանապարհով, սակայն չի բացառել նաև ուժի կիրառման հնարավորությունը։ Կալիֆորնիա նահանգը զրկվել է $160 միլիոն դաշնային ֆինանսավորումից, քանի որ չի չեղարկել անօրինական ներգաղթյալներին տված կոմերցիոն վարորդական իրավունքները։ Այդ պատճառով դաշնային իշխանությունները դադարեցրել են նախատեսված գումարի փոխանցումը։
Աուդիտի ընթացքում պարզվել է, որ նույնիսկ այն ժամանակ, երբ մարդկանց վիզաների ժամկետը ավարտվել էր, վարորդական իրավունքները չեն չեղարկվել։ Բացի այդ, որոշ վարորդական իրավունքներ տրվել էին Մեքսիկայի եւ Կանադայի քաղաքացիներին, որոնք օրենքով իրավունք չունեին նման փաստաթուղթ ստանալու։ Ստուգված լիցենզիաների մոտ 25%-ը ճանաչվել է անօրինական։ Դաշնային պաշտոնյաները զգուշացնում են, որ նման պատժամիջոցներ կարող են կիրառվել Նյու Յորքի, Թեքսասի, Մինեսոտայի եւ այլ նահանգների նկատմամբ։ ԱՄՆ ներքին եկամուտների ծառայությունը IRS-ը նոր հարկային սեզոնի մեկնարկից առաջ հիշեցնում է հարկային վերադարձների վճարի կարգի փոփոխության մասին։ Գերատեսչությունը այս տարի հատկապես հորդորում է հարկատուներին ընտրել ուղիղ բանկային փոխանցումը, քանի որ դաշնային կառավարությունը աստիճանաբար հրաժարվում է թղթային չեկերից։ Այս փոփոխությունը հիմնված է նախագահ Դոնալդ Թրամփի անցած տարի ստորագրված հրամանագրի վրա։ Պաշտոնական տվյալներով թղթային չեկերը շատ ավելի հաճախ են կորում կամ ուշանում։ Էլեկտրոնային փոխանցումը թղթային $1 փոխարեն պետության համար արժենում է մոտ 10 ցենտ։ Նոր կարգավորումը վերաբերում է բոլոր դաշնային վճարումներին, որոնց մեջ ներառվում են հարկային վերադարձները, սոցիալական նպաստները եւ վետերանների վճարումները։ Նյու Ջերսի նահանգի դպրոցներում բջջային հեռախոսների օգտագործումը պաշտոնապես արգելվել է։ Համապատասխան օրենքը ստորագրվել է նահանգապետի կողմից։ Արգելքը գործելու է ամբողջ ուսումնական օրվա ընթացքում առաջին զանգից մինչև վերջինը։ Պաշտոնյաների խոսքով այս քայլը նպատակ ունի նվազեցնել աշակերտների դասերից շեղվելու հավանականությունը եւ բարելավել նրանց հոգեբանական վիճակը։ Նյու Ջերսին այսպիսով միանում է Նյու Յորքին եւ մի շարք այլ նահանգներին, որտեղ դպրոցներում արդեն գործում են այդ սահմանափակումները։ Չինաստանից գործող հաքերները կոտրել են ԱՄՆ ներկայացուցիչների պալատի մի քանի կարևոր հանձնաժողովների աշխատակիցների էլեկտրոնային փոստերը։ Խոսքը վերաբերում է Չինաստանի հարցերով արտաքին հարաբերությունների հետախուզությանը եւ զինված ուժերի հանձնաժողովներին։ Կիբերհարձակումը եղել է լայնածավալ գործողության մաս, որը հայտնի է աղի փոթորիկ անունով։ Այն հայտնաբերվել է դեկտեմբեր ամսին։ Պարբերականի աղբյուրների համաձայն հարձակման հետևում կանգնած է Չինաստանի պետական անվտանգության նախարարությունը։ Այդ համակարգը ըստ նույն աղբյուրների տարիներ շարունակ օգտագործվել է ամերիկացիներին հետևելու համար եւ հնարավորություն է տվել գաղտնալսել չկոդավորված հեռախոսազանգերը, հաղորդագրությունները, ձայնային փոստը, իսկ որոշ դեպքերում նաեւ էլեկտրոնային նամակները։ Նշվում է, որ այդ ճանապարհով լսվել են նաև ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյաների խոսակցությունները։ Այդուհանդերձ Չինաստանի դեսպանատունը Վաշինգտոնում հերքել է մեղադրանքները, դրանք անվանելով անհիմն ու ապատեղեկատվություն։ Պենսիլվանիայում փակվել է Trump Store կոչվող խանութը, որը վաճառում էր MAGA շարժման խորհրդանշաններով ապրանքներ։ Խանութի սեփականատիրոջ խոսքով Դոնալդ Թրամփի Սպիտակ տուն վերադառնալուց հետո բիզնեսը սկսել է անկում ապրել։ Խանութը գտնվում էր Ֆիլադելֆիայի Արվարձանում եւ գործել է մոտ 6 տարի։ Փակման մասին հայտարարվել էր հունվարի 6-ին, իսկ վերջին աշխատանքային օրը կլինի հունվարի 31-ը։ Սեփականատերերից մեկը նշել է, որ վաճառքները ամենաբարձրն էին Ջո Բայդենի նախագահության տարիներին, իսկ Թրամփի հաղթանակից հետո մարդկանց հետաքրքրությունը նվազել է։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատը ընդունել է օրինագիծ, որով երկարաձգվում են Obamacare բժշկական ապահովագրության սուբսիդիաները, նշեն, որ դրա միջոցով միլիոնավոր ամերիկացիների համար ապահովագրությունը դառնում է ավելի մատչելի։ Օրինագծին կողմ է 230 դեմ 196 կոնգրեսական։ Մի քանի հանրապետականներ միացել են դեմոկրատներին, իսկ օրինագիծը դահլիճ է բերվել discharge petition մեխանիզմով։ Սա նշանակում է, որ կոնգրեսականները կարողացել են օրինագիծը բերել քննարկման նույնիսկ առանց ներկայացուցիչների պալատի խոսնակ Մայք Ջոնսոնի համաձայնության։ Այժմ եկեք տեսնենք, թե ինչ հետաքրքիր նորություններ են հրապարակված մեր սոցցանցերում։ Սակրամենտոյում բնակելի տուն է պայթել, ինչի հետևանքով վնասվել են նաև հարակից շենքերը։ Դեպքի վայր են ժամանել մի քանի հրշեջ ջոկատներ։ Հրդեհը մարելու ընթացքում տան տանիքը փլուզվել է, սակայն փրկարարները չեն տուժել։ Պայթյունի պահին տան ներսում մարդ չի եղել։ Տեղական իշխանությունները պարզում են միջադեպի պատճառները։ Նախնական տվյալներով հնարավոր է պայթյունը տեղի ունեցել կենցաղային գազի արտահոսքի հետևանքով։
Վաշինգտոն քաղաքի կենտրոնում ավտոմեքենան հարվածել է հետիոտներին։ Դեպքը տեղի է ունեցել Սպիտակ տնից ընդամենը 3 թաղամաս հեռու գտնվող հետիոտնային անցման վրա։ Մեկ մարդ տեղում մահացել է։ Միջադեպից հետո վարորդը փորձել է փախչել, սակայն բախվել է մի քանի մեքենաների։ Այդ շղթայական վթարի հետևանքով եւս 3 մարդ վնասվածքներ է ստացել։ Ոստիկանությունը կասկածյալին ձերբակալել է։ ԱՄՆ-ի Յուտա նահանգի Սոլթ Լեյք Սիթիում եկեղեցու մոտ տեղի ունեցած կրակոցի հետևանքով առնվազն 2 մարդ զոհվել է, եւս 6-ը վիրավորվել։ Ոստիկանությունը հայտնում է, որ վիրավորներից 3-ի վիճակը ծանր է։ Դեպքը տեղի է ունեցել ավտոկայանատեղիում այն պահին, երբ շենքի ներսում հուղարկավորության արարողություն էր ընթանում։ Եկեղեցին հաստատել է միջադեպը եւ հայտնել, որ համագործակցում է իրավապահների հետ։ Հուսով եմ, որ հավանեցիք այսօրվա հաղորդումը։ Եթե չեք հասցրել դիտել մեր նախորդ թողարկումը, ապա կարող եք անցնել հենց այս հղումով եւ ծանոթանալ բոլոր մանրամասներին։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, կհանդիպենք երկուշաբթի օրը, ինչպես միշտ 5:30-ին։ Հաջողություն։